բարի գալուստ Հայաստան։ Իմ եւ գործընկերներիս աշխատանքային օրը սկսվում է այստեղից Հայաստանի Հանրապետության գլխավոր օդային դարպասներում, որտեղ որ ամենը շփվում ենք տարբեր երկրից ժամանած ուղևորների հետ։ Մեր առաքելությունն է ապահովել մաքսային հսկողության արդյունավետ իրականացումը եւ նպաստել Հայաստանի Հանրապետության արտաքին տնտեսական անվտանգության ապահովմանը։ Շատերի համար հենց մենք ենք այն առաջին մարդիկ, որոնց հանդիպում են Հայաստան ժամանած ուղևորները։ Այս հետաքրքիր եւ միևնույն ժամանակ մեծ պատասխանատվություն պահանջող աշխատանքում ես արդեն ներգրավված եմ 4 տարի։ Մեզ համար շատ կարեւոր է, որ մեր առօրյա աշխատանքով մենք կարողանում ենք նպաստել Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանությանը եւ մեր երկիրը ներկայացնել Հայաստան ժամանող յուրաքանչյուր քաղաքացու։ Նավակայանում աշխատանքային օրը սկսում ենք երթափոխի ընդունմամբ, տվյալ օրվա չվերթների ուսումնասիրությամբ, ծանոթանում ենք օրվա հանձնարարականներին եւ ծառայական հրանգավորում անցնելուց հետո անցնում մեր բնականոն աշխատանքի։ Օրենքով մեզ վերապահված են ուղևորների մաքսային սպասարկման եւ հսկողության գործառույթները, որոնց նպատակն է ապահովել Հայաստանի Հանրապետության արտաքին տնտեսական անվտանգությունը։ Մեր ստորաբաժանման աշխատանքային առանձնահատկություններից կարող ենք առանձնացնել հերթափոխային աշխատանքը, քանի որ մաքսային հսկողությունը սահմանված է շուրջօրյա ռեժիմով։ Մաքսային հսկողության գործընթացներում բոլոր գործողությունները տեսաձայնագրվում են հատուկ տեխնիկական միջոցների օգնությամբ։ Այս պահին իրականացվում է ուղեբեռների զննությունը հատուկ ռապիսկան սարքավորման օգնությամբ։ Go this way. Տվյալ ճամպրուկների ուսումնասիրությունից հետո մենք արդեն հստակ որոշումներ ենք կայացնում, արդյոք տվյալ բեռը ենթակա է բաց թողնման, թե ոչ։ Կախված չվերթից եւ ուղևորահոսքից մաքսային հսկողությունը իրականացնում ենք ռիսկերի կառավարման համակարգի եւ տեխնիկական միջոցների կիրառմամբ, օգտագործելով տարբեր տեխնիկական սարքավորումներ, ռենտգենային սարքեր, հատուկ սկաներներ, անձի զննման համար նախատեսված բոդիսկան համակարգեր։ Հաճախ ուղևորները փորձում են տարբեր հնարքների դիմել, թաքցնելով ապրանքները ուղեբեռի տարբեր քողարկված հատվածներում, հագուստի կարերի միջին հատվածներում, անձնական օգտագործման կառուցվածքային մասերում, սակայն ժամանակակից տեխնիկական միջոցների եւ ռիսկերի կառավարման մեխանիզմների օգտագործմամբ նմանատիպ դեպքերի մեծ մասը բացահայտվում է առնվազն սահմանափակման գործընթացում։ Մեկի առաջնահերթություններից է ծառայությունների թվայնացումը եւ վարչարարության պարզեցումը։ Այս համատեքստում կարևոր նշանակություն ունի EXIM համակարգի ներդրումը, որը թույլ է տալիս ավելի արագ եւ արդյունավետ իրականացնել մաքսային գործընթացները եւ արտաքին տնտեսական գործունեություն իրականացնող անձանց համար ստեղծում ավելի կանխատեսելի եւ բարենպաստ միջավայր։ Այս լուծումները էականորեն նպաստում են պետության եւ բիզնեսի միջև փոխհստացության ամրապնդման եւ մաքսային ծառայությունների որակի բարձրացմանը։ Ուղևորներին ցանկանանք խորհուրդ տալ, որպեսզի խուսափեն անծանոթներից եւ երրորդ անձանց կողմից փոխանցվող իրերի եւ ծանրոցների տեղափոխումից։ Մաքսային ծառայությունը իր գործունեությամբ միաժամանակ ապահովում է թե Հայաստանի Հանրապետության արտաքին տնտեսական անվտանգությունը, թե օրինապահ քաղաքացիների եւ բիզնեսի համար արդար եւ կանխատեսելի միջավայր։ Այս պատճառով օրենքի պահանջների պահպանումը լավագույն նախապայմաններն է անվտանգ եւ անխոչնդոտ ճանապարհորդություն իրականացնելու համար։